Ողջույն հարազատներ, այսօրվա խոսքը, որ ունեմ Սուրբ Հոգուց առաջնորդված, ազատ կամքի մասին է։ Ազատ կամքը մեծագույն շնորհք է Տիրոջ կողմից, բայց նաև պատասխանատու եւ վտանգավոր։ Ինչու, որովհետեւ դու կարող ես քո ազատ կամքը հնազանդեցնել քո արարիչ Աստծո կամքի տակ, բայց ցավոք նաև կարող ես այդ ազատ կամքը հնազանդեցնել սատանայի կեղտոտ գործերի ու կեղտոտ կամքի տակ։ Եվ քո կամքի վրա իշխանություն չունի ոչ քո արարիչ Աստված եւ ոչ է սատանան։ Տերը բացարձակ իշխանություն է մեզ տվել մեր կամքի վրա։ Եվ պատասխանատվությունը ամբողջությամբ մեր վրա է։ Օրինակ, եթե կենցաղի մեջ դու կարող ես քո առօրյա սխալները ուրիշների վրա բարթես, ասես դե կինս էր մեղավոր կամ ամուսինս էր մեղավոր կամ աշխատանքի վայրում որևէ աշխատակից կամ իմ ծնողների սխալները եւ դա քո մոտ հաջողվի, բայց փրկության հարցում սա չի աշխատում։ Չկա մեկը, որ ում վրա դու կարաս դնես այդ պատասխանատվությունը, որ ամբողջությամբ քո վրա է, որ ասես իմ չփրկվելու պատճառը իմ ծնողներն են, որտեվ դե իրանք չեն ապաշխարում, ես էլ չեմ ապաշխարում, կամ իմ կինս է, կամ իմ որդիս է, իմ զավակս է, չկա մեկը, ում վրա դու կարող ես դա բարթել, որովհետև դա ամբողջությամբ քո իշխանության տակ է։ Եվ Տերը այս մեծագույն շնորհքը մեզ տվել է։ Պիտի ընթերցանեմ Ծննդոց 19-րդ գլուխ 12-րդ խոսքից մի փոքր որպես նախաբան ասեմ ինչի մասին է խոսքը։ Սոդոմի եւ Գոմորի կործանումից առաջ Տերը ուղարկեց իր հրեշտակներին, որպիսի տեսնեն ինչ է կատարվում այդ քաղաքում։ Եվ ամբողջ Սոդոմի եւ Գոմորի մեջ միայն Ղովտը գտնվեց որպես արդար մարդ։ Եվ հրեշտակները եկան Ղովտի մոտ եւ Ղովտը հյուրընկալեց, եւ հրեշտակները Ղովտին ասացին, որ Տերը Սոդոմը եւ Գոմորը պիտի այրի դուրս արի այս քաղաքից։ Եվ Ղովտը հավատաց։ Եվ հրեշտակները ասացին Ղովտին, հիմա այդ խոսքերը պիտի կարդամ։ Եվ մարդիկ ասացին Ղովտին, այսինքն հրեշտակները, այստեղ ուրիշ ով ունես, այսինքն Սոդոմի եւ Գոմորի մեջ ունես բարեկամներ, ում ունես այստեղ, Փեսա կամ որդիներ կամ աղջիկներ, այս քաղաքում ում որ ունես, այստեղից հանի։ Շատ կարևոր է։ Նրանք արդար չեն, բայց Տերը շնորհք է անում Ղովտին եւ ասում է Ղովտ, ես քեզ թույլ եմ տալիս, ես քեզ իշխանություն եմ տալիս, ես քեզ շնորհք եմ անում, գնա ում որ ունես իրանց էլ ասա, որ այս քաղաքը պիտի այրվի։ Եվ Ղովտը երկու աղջիկներ ուներ եւ կին, եւ աղջիկները նշանված էին, Փեսաներ ուներ։ 14-րդ խոսքում ասում է. Ղովտը դուրս եկավ եւ իր աղջիկները առնող Փեսաների հետ խոսեց եւ ասաց. Վեր կացեք դուրս եկեք այստեղից, որովհետեւ Եհովան պետք է կործանե այս քաղաքը։ Եվ հիմա Փեսաների որոշումը։ Բայց նա կատակ անողի պես երևաց իր Փեսաներին։ Ուղղակի ծաղրեցին եւ ճանապարհեցին Ղովտին, ասացին շատ լավ, քո ասածն է, գնա այստեղից։ Եվ ծծումբը թափվեց եւ Սոդոմը եւ Գոմորը ամբողջությամբ այրվեց իր ամբողջ շրջակայքով եւ բնությունը եւ ոչինչ չազատվեց, բացի Ղովտը իր ընտանիքով, իր երկու աղջիկները եւ կինը, որ դուրս եկան Սոդոմից եւ Գոմորից։ Իհարկե կինը ետ նայեց եւ կինը քարե արձան դարձավ եւ նա էլ մահացավ, բայց այսօրվա խոսքը այս երկու Փեսաների մասին է։ Արդյոք ունեին ազատ կամք այս երկու Փեսաները ընդունելու Ղովտի առաջարկը եւ դուրս գային Ղովտի հետ։ Իհարկե ունեին, բայց ինչ արեցին, ծաղրեցին ու մերժեցին։ Այսօր, երբ որ մենք ավետարանում ենք այս խոսքը, նպատակը այն չի, որ ես ուղղակի մի բան խոսամ կամ ճանաչված լինեմ, կամ լայքեր հավաքեմ, կամ հավանություններ հավաքեմ, նպատակը դա չի, ես դրա կարիքը չունեմ։ Նպատակը, որ ամեն մի ուղերձի ժամանակ ես կոչ անեմ, ես հորդորեմ, ես կանչեմ, ինչպես Ղովտը իր Փեսաներին, որ դուրս եկեք այստեղից, այս մեղքի եւ մահվան իշխանության տակից դուրս եկեք, որովհետեւ մոտեցել է Տիրոջ գալուստը,
Դուրս եկեք այս իշխանությունից, որովհետև Տերը կամք ունի եւ ծրագիր ունի, եւ Տերն ասեց, որ աշխարհի վերջը պիտի գա։ Մարդիկ շատ մատերիալանքով, ծաղրանքով են նայում, բայց Սուրբ Գիրքը խոսում է, Տերը իր աշակերտներին զգուշացնում էր եւ նշաններ էր ցույց տալիս, եւ այսօր այդ բոլոր նշանները կատարվում են։ Երբ որ մենք ասում ենք Տիրոջ գալուստը մոտ է, այդ նշանները տեսնելով ենք ասում, որ Տիրոջ գալուստը մոտ է։ Եվ այսօր մենք կոչ ենք անում, մենք կանչում ենք, ասում ենք սիրելիս, դուրս եկեք այս կեղտոտ աշխարհի սիստեմից, այդ մեղքի ու մավան իշխանությունից, խոստովանեք ձեր մեղքերը Հիսուս Քրիստոսի խաչի առջև եւ հավատարիմ եւ արդար է Տերը, որ իր պատվական արյունով լվա ձեր մեղքերը եւ արդեն կատարվեցավ խաչի վրա այդ սրբագնություն, այդ փրկագնությունը ձեզ համար, մնում է որ դուք ու մեղքերը բերես Տիրոջ ոտքերի տակ եւ այսօր ինչպես որ Ղովտի փեսաները, այսօր դու էլ իրավունք եւ իշխանություն ունես եւ ազատ կամք ունես, այո կամ ոչ ասելու։ Բայց ուզում եմ որ իմանաս, որ այդ պատասխանատվությունը միայն քո վրա է։ Ուրիշներին մի մեղադրի, ուրիշներին օրինակներ մի բեր, վատ հավատացյալներին օրինակներ մի բեր, որ իրանք լավ, բարի վարք չունեն, այսօր ամբողջ պատասխանատվությունը քո վրա է։ Արդյոք Հիսուս Քրիստոս խաչվեց ու մահացավ քեզ համար, թե ոչ։ Արդյոք դու համարում ես քեզ մեղավոր մարդ։ Եթե այո, քո մեղքերի թողությունը միայն Հիսուս Քրիստոսի կատարած զոհաբերության միջոցով է։ Քրիստոսի խաչը, մահը եւ հարությունը։ Ուրիշ ճանապարհ չկա, ուրիշ անուն չկա, ոչ երկնքում, ոչ երկրի վրա, միայն Հիսուս Քրիստոս, մեր օծյալ փրկիչը, որ եկավ փրկելու ինձ եւ քեզ։ Սիրելիս, ինչքան էլ որ հեռացած լինես Աստծուց, ինչքան էլ որ քո մեղքերդ քեզ հեռացնեն, ինչքան էլ որ գարշելի լինեն, չկա տենց մի հեռավորություն, որ Տիրոջ ձեռքը չհասնի քեզ։ Միայն թե խոնարհվիր Տիրոջ առջև, միայն թե կանչիր նրա անունը, եւ նա կհանի քեզ ամենախորը անդունդից եւ քո անունը կգրի կյանքի գրքի մեջ։ Այսօր դու ազատ կամք ունես։ Քո ազատ կամքը հնազանդեցրու քո արարիչ Աստծո սուրբ ու պատվական կամքի տակ, սիրելիս, եւ եղիր օրհնված։